Վարորդի մասնակիցներ, դատարանը լսելով վարորդի մասնակիցների կարծիքը որոշեց. մեղադրյալ Լիդիա Արմենակի Մանթաշյանի նկատմամբ կիրառված խափան միջոց կալանքը փոխել, վերացնել, վերջինիս նկատմամբ որպես խափան միջոց կիրառել վարչական հսկողությունը, վարչական հսկողություն, գրավ 2 միլիոն 500 հազար դրամի չափով բացակայելու արգելքը։ Բացակայելու արգելքը դատարանը բնականաբար կհասցեագրի իրավասու մարմնին սահմանադրումները արգելելու մասով, գրավի գումարը պարտավոր եք վճարելու դատարանի համապատասխան դեպոզիտ հաշվին, Երևան քաղաքի առաջնահերթության ընդհանրության քրեական դատարանի դեպոզիտ հաշվին, այդ մասին ապացույցը որոշումը ստանալուն պես եռօրյա ժամկետում ներկայացնելու դատարանին, վարչական հսկողությունը, ուրեմն ձեր նկատմամբ կիրառվի, վարչական հսկողության ընթացքում, ուրեմն դուք պարտավոր եք շաբաթը մեկ անգամ ներկայանալու պրոբացիայի ձեր տարածքային, այսինքն Երևան քաղաքի, դուք Երևան քաղաքում եք, Երևան քաղաքի քաղաքային մարմնի պրոբացիայի ծառայության շաբաթը մեկ անգամ գրանցվել, չփոխել առանց վարորդի իրականացնող մարմնի ձեր բնակության հասցեն, առանց վարորդի իրականացնող մարմնի թույլտվության, ժամը 21:00-ից մինչև առավոտյան ժամը 9, չբացակայել ձեր բնակության վայրից, չշփվել քրեական վարույթով, սույն քրեական վարույթով մասնավոր մասնակիցների և վկաների հետ շփումները չունենալ, բացառությամբ ձեր պաշտպանների։ Բնականաբար նաև չշփվել, հաղորդակցություն չունենալ նաև և այցելել մարդաշատ վայրեր։ Բնականաբար վարչական հսկողությունը պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության կողմից սահմանված էլեկտրոնային միջոցների կիրառմամբ, որպեսզի այն պետք է կրեք դուք և չվնասեք այն, կրելու և չվնասեք այն։ Որոշումը ստանալու, նաև խափան միջոց կալանքը նաև փոփոխելով դուք անմիջապես ազատ եք արձակվում կալանքից, այս թողեք ես ասեմ։ Անմիջապես ազատ եք արձակվում դատական նիստերի դահլիճից։ Որոշումը ստանալուն պես այն կարող եք 10 ժամկետում բողոքարկել վերաքննիչ քրեական դատարան։